Փետրվարի 20-ը Միացյալ Ազգերի կազմակերպությունը հրճակել է որպես սոցիալական արդարության օր։ Այսօր ամբողջ աշխարհում միջոցառումներ են կազմակերպվում, որոնք պետք է նպաստեն սոցիալական արդարության ամրապնդմանը։ Կազմակերպիչների մտահղացմամբ միջազգային տարեթիվը պետք է նպաստի աղքատությունը արմատախիլանելուն, մարդկանց արժանի աշխատանքով ապահովելուն, տղամարդկանց և կանանց իրավահավասարության հասնելուն, ինչպես նաև սոցիալական բարեկեցության և սոցիալական արդարության հաստատմանը։ Փետրվարի 20-ին Միացյալ Ազգերի կազմակերպությունը մեծ ուշադրություն է դարձնում, քանի որ կազմակերպության առանցքային նպատակներից մեկը ողջ աշխարհում սոցիալական արդարության հաստատումն է։ Մեր երկրում ևս բոլորը գիտեն արդարության կարևորությունը, բայց այն սովորաբար շատ ինքնատիպ մեկնաբանություններ է ունենում, իսկ քաղաքական գործիչների բերանում այն ամենից հաճախ շահարկվող բառն է։ Իսկ դժգոհությունը գալիս է նրանից, որ բացի փողից բանակին պետք է տալ նաև ու առաջին հերթին արդարություն։ Ժողովրդին է պետք տալ արդարություն։ Ընդ որում, արդարության հաստատում պահանջելու համար բնավ կարևոր չէ մարդու անցյալը, միայն բառի արտաբերումը բավարար է մարդկանց ուշադրությունը գրավելու համար։ Իհարկե մեր երկրին օր առաջ խաղաղություն է պետք, իհարկե մեզ տնտեսական զարգացում է պետք, մեզ հույս ու հավատ է պետք, բայց մեզ նախ և առաջ արդարություն է պետք, մեզ արդարադատություն է պետք։ Արդարության կարելի է հասնել բոլոր պարագաներում, նույնիսկ եթե կանգնացեք բռնության առջև, որովհետև նույնիսկ բռնությունը կարելի է բռնության ենթարկել։ Ազատամարտիկների բռնություն ընդհանրապես բռնությունների շատ վատ է մանրադրում, այսինքն ուզում եմ սիլով տամ բերին։ Օրինակ, վերջերս Երևանի ավականու նիստին տեղի ունեցած սկանդալը մեր հասարակության մի զգալի մասի կողմից ընկալվեց որպես արդարության հաստատում։ Քաղաքի ղեկավարությունը շատ մոտիկից զգաց այն գարշահոտությունը, որ շնչում են արվարձաններից մեկի բնակիչները, իսկ սկանդալից հետո կոյուղաջրերի վերանորոգումը ցույց տվեց, որ սոցիալական արդարությունը զորեղ գործիք է։ Իհարկե, արդարություն եզրույթը շատ քչերն են կարողանում սահմանել, բայց բոլորը գիտեն նրա կարևորության մասին։ Հենց այս հանգամանքն է նրան դարձնում հիմք ոչ միայն քաղաքական, այլև օրինակ եկեղեցական քարոզի կարևոր մեխ։ Արդարություն փնտրողը հաճախ է հայացքը երկնքին ուղում։ Անշուշտ դժվար է ապրել երկրի վրա և փորձել գտնել այդ արդարությունը, որովհետև ամեն վարքյան առօրյայում տեսնում ես, երբ որ քո իրավունքը ոտնահարվում է, երբ որ այն ինչ որ քեզ հասանելիք է, քեզ չի տրվում, եւ դու իբրև մարդ զուտ մարդկային մտածումով մտածում ես, որ չէ, ամեն ինչ անարդարություն է, ամեն ինչ անարդար է, այդ դեպքում որտեղ է Աստծո արդարությունը։ Թեև Հայաստանը հայտարարված է որպես սոցիալական պետություն, այդուհանդերձ ամենից խոցելի կետը թերևս հենց սոցիալականն է, իսկ առանց սոցիալական արդարության հասարակության միավորման մնացած բոլոր գործիքները դառնում են թերի, որովհետև վերանում է մարդու պաշտպանվածության գաղափարը։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։